երկու հատ մամայացած հրած բլոգեր, թութու լավա մեկ էլ բադի շապի գեսվիցի, ով են այդ պոռնիկի վաստակները, նայում ես վրեքը մարդու սիրտը խառնան, այդ մամայացած հրածները, ինչքան է որ քեզ հլամ գովում են, մի հատ էլ կողից սրան նրան կպնում են, այս լրագրողին, այն բլոգերին, որոնք որ հելե օբյեկտիվորեն քո տուն ու տեղը ծծնում են, այդ բոզից տղեկը, ալամ, ես խոստանում եմ, որ Հայաստանի անուշ ապերները թութու լավային թքելու են իրանց սեռական օրգանի վրեն ու կոխելու են թութու, հետևից թքելով թութու լավայի բենի մեջ ասել խորքից ծծի, որ այդ բոզի տղեր հելնում են սրան, նրան։ Հիմա նշանակություն չունի, որ սրան կպնում են կարող է քոչարյանական լրագրողի, սրան կպնում են կարող է տաշիրական լրագրողի, այսինքն այն լրագրողների կամ այն բլոգերներին, որոնք որ օբյեկտիվորեն ծծնում են քեզ։ Եթե տաշիրականները, եթե Տաշիրը, Ռոբիկը, բոզի տղա Թոդը չեն պաշտպանում իրենց, այսպես ասած, աջակիցներին, ես հիմա իմ փեշերեն, ժողովրդական լեզվով ասած, իմ թևերը փռում եմ բոլորի վրա, ում որ այս երկու պոռնիկի ծնունդները կպնում են։ Եթե քեզ թվում է դրանք սրան նրան կպնելով կարող են քո համար ընտրազանգված ապահովել, որ նորից ժողովուրդը, այս անգամ արդեն ոչ թե միամտաբար, այլ ոչխարաբար պիտի գան քո նման բոզի տղուն հավատան եւ ընտրեն, եւ այ այդ քո այդ բոզի տղա բլոգերներով, այդ երկու այդ պոռնիկացինները, այդ աղբից տղեկը։ Ես հիմա հորդորում եմ բոլոր այն բլոգերներին, որոնք որ վիրավորված են այդ երկու բոզի տղեկից, վերցնեն Վարդան Ղուկասյանի ձայնայինը եւ տնեն, որ հանկարծակի չմտածեն, որ իրենք անպաշտպան են, կամ հանկարծ այդ երկուսը գնան, ինչ որ ասում, գնացեք դատի տվեք, պիտի ձեզի դատի տան։ Քեզի պիտի դատի տան։ Ագարկա կնիկը դու դաո, էլի կորաո, էլի բաժանվավ, էլի գնաո, հա։